Եվ այսպես աննկատ Arm Comedy-ն դարձավ 10 տարեկան Sam Shock է։ Այո, այդ առիթով պատրաստել ենք բոլորովին նոր stand-up ներկայացում։ Նվեր կարող եք չբերել, որովհետև ամենալավ նվերը մեզ համար դա ձեր ժպիտն ու ծիծաղն է։ Ու նաև տոմսը, որը կգնեք, ու մենք մեջից նվերը։ Հանդիսատեսի սերմն ու ջերմությունը իհարկե։ Եվ 2.5-ից 6000 դրամանոց տոմսերը։ Գնանք իմ փոքրիկ նյութապարտ բարեկամին, փչենք հա արդեն երևի։ Այո։ Օրգանիկ Էկո Ստենդափ նոյեմբերի 16-ին եւ 23-ին Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում։ Տոմսերի համար զանգարել 060-27-60-00 կամ այցելեք tomsarkh.am։ Նոյեմբերի 30-ին Վանաձորում 10 տարի եւ միայն բարձր ինտելեկտուալ խորը հումոր, ասես մաներ-մուներ բաներ չի, ասես որ իրար վրա բաներ դա չի։ Լելու Բարեւաձեզ սիրելի հայրենակիցներ, դուք դիտում եք Arm Comedy-ն, հաղորդում, որը ոչ միայն եթերում է, այլ նաև պատրաստվում է ստենդափին։ Այո, նոյեմբերի 16-ին եւ 23-ին կհանդիպենք Երևանում, իսկ ամսի 30-ին արդեն Վանաձորում։ Այդ սպառնը մեզ։ Դե, ուղղակի զգուշացնում եմ, որ գալիս ենք։ Իսկ դուք հարմար տեղավորվեք եւ դիտեք այսօրվա պերֆորմանսը։ Ու like, subscribe, զանգակ եւ պաչիկներ։ Այս սիրում եմ էլի, որ արվեստագետները սենց ինտելիգենտ քննարկում են ժամանակակից արվեստը։ Բայց լույս վառեք այն տեղերում, որտեղ որ կաք։ Ոնց որ դեպի լուսավոր Հայաստանը տանում։ Քաղաքացին կարողանա գնել պետ համարանիշ իր ցանկացած նիշերով։ Այսինքն հնարավոր է հնարավոր կլինի գնել, չգիտեմ, օրինակ դուխով։ Եվ այսպես Հանրապետության մետրոյի տարածքում տեղի ունեցավ Եղիշե Չարենցի անձնական խնդրանքով եւ կտակով իրականացված պերֆորմանս։ Բոլոր նրանց համար, ովքեր չգիտեն ինչ է պերֆորմանսը եւ ինչի է տենդաուտում, բացատրենք։ Այդ ոնց է տենց բանը, շատ մոդեռն բան է, որը հասկանում են սովորաբար արվեստագետների նեղխում մոտ 10 հոգի է հասկանում։ Ու դե դրա համար ընտրվեց հանրային վայր, որպեսզի արվեստը բացի հայության հետամնաց աչքերը ժամանակակից տրենդերի վրա։ Երբեք այդքան չէի հիասթափվել Չարենցից։ Ինձ թվում է, եթե նույն պերֆորմանսները երգեին Մայրիկ ջան երգը, ես մամայիցս կհիասթափվեի։ Մի խոսքով պերֆորմանսը դուր չեկավ հասարակության լայն զանգվածներին ու մանավանդ դուր չեկավ այն, որ հարկատուների հաշվին էր կազմակերպված։ Բայց ցավալն էներ, որ ինչպես միշտ ամենաբարձր բողոքը լսվեց քյարթ ծայրահեղականների կողմից։ Հանրապետության հրապարակի մետրոյի մոտ շաբաթ օրը ցուցադրվել էր հուզանք ու զանգ ներկայացումը, որի ընթացքում քաշքշուկ էր սկսվել։ Մի քաղաքացի զելյոնկա էր լցրել ներկայացման մասնակիցների վրա, նշելով, թե նրանք սատանիստներ են։ Այո, հայ արմատական պահպանողական ակտիվիստը չդիմացավ այդ սատանիզմի դրսևորմանը եւ արեց այն, ինչ պետք է անի ցանկացած իսկական քրիստոնյա Զելյոնկա լցրեց պարողների վրա։ Իրեմ Զելյոնկայի ձախ կողմի շահառուն իմ քայլի ավականի Հասմիկ Խաչունցն է, ամենաոչ սատանիստական ազգանունով ավականին։ Ընթացքում եղավ ինտելեկտուալ բանավեճ լիբերալ եւ պահպանողական ուժերի միջև։ Դուք ստեր հավալվում եք, գլոր եք գալի, ինչ էի գոռում, ինչ էի կնդեվ վանկարկում, ասեք։ Գնացեք, արտացեք 1023 թվականին, ձեր շատ սիրելի Չարենցի ազատ վշտում ու կարա դարբիշ տեքստերը կարող եք կուրաժիտ մի եղեք։ Ապա դուք էլ կուրաժիտ եք, թե չէ՞ կուրաժիտ եք, այդ ազգով կուրաժիտ։ Այս սիրում եմ էլի, որ արվեստագետները սենց ինտելիգենտ քննարկում են ժամանակակից արվեստը։ Պահպանողական ճյուղի արվեստագետը բացատրեց, ինչու է պերֆորմանսը վատ հայության համար։ Ձեր էս հակաազգային, հակապետական, հակամարդկային, էս ճղճիմ սատանայական էս դրսևորումները
Այս դրսևորումները ֆեմինիստական։ Երեխեք ջան, մեղք եք դուք ուղակի։ Okay, սատանայական արվեստը ո՞րն է։ Ինձ թվում է Թաթուլն ամենամոտը դրան, բայց այդտեղ նոր բաներ են պարզվում։ Ժամջակում ամեն անճաշակու գրեյք բան կարա համարվի այդպես սատանայական արվեստ, հա։ Պատկերացնում եմ սատանայականջները հիմա ո՞նց են կարմրել, որ այսքան խոս։ Լավ, իսկ ինչ լուծում առաջարկեց պերֆորմանսիստերին պահպանողական ճյուղը։ Այն է թե չէ։ Այո, մենք ենք։ Կնոջ, կնոջ համար առաջի առաքելությունը երեխա ունենալը եւ դա աստիճակելն է։ Լսակ աղջի, գնացեք երեխա մերեխա ծնեք։ 9 ամիս ժամանակ դես։ 9 ամիս, այո, տղամարդու առաքելությունը որս անելնա ուտուն միս բերել։ Այո, միս, բայց ոչ մուֆլոն ու կենգուր աղաչում եմ։ Լավ, մի հատ կարանք լրջանանք։ Այո, տեղի ունեցավ մեր կյանքում պերֆորմանս, որը ես շուտ անհասկանալի էր, ես շուտ առանձնապես պատրաստ մեր կարծիքը ասենք։ Կարանք, ես թվում կապեր։ Անկապեր, այ մերսի, հա, ուստեղ հարց առաջանում, ինչու՞ չեն այդ արվեստը անում արվեստի համար հատկացված վայրերում, որտեղ չկան զելյոնկայով վազող քաջալ մորոքավորներ։ Ու ինչու է դա մեր հաշվին արվում։ Երբ որ ասում ենք ազատ ստեղծագործել, ամեն ինչի նշանակում, որ նախարարությունը ֆինանսավորելու է այս առումով պարզունակությունը, անճաշակությունը։ Հա, բայց մարդ է, եթե նույնիսկ մեկ ու մեջ անճաշակությունն էլ ֆինանսավորվի, կլինի դա նփակում կամ այլ փորձառական արվեստի կենտրոնում արվի, այլ ոչ թե ամենամարդաշատ մետրոյում մտնել ժողովրդի բողազը այդ արվեստը։ Այն օրինակ որ մենք էլի փորձառական պերֆորմանս ենք անում նոյեմբերի 16-ին ու 23-ին մեր ստենդափը, բայց մետրոյում չենք անում, Ֆունդոկյանը միայն կամավորների համար։ Հա, դու պլյուս մեր սատանիստական չի, ինձ մեր մոտ բոլորը կանայք խոհանոցում են ու երեխաներ են բերում այնտեղ։ Ու դե մյուս կողմը, այս ներկայացման համար կրթության նախարարությունը բյուջեից 2 700 000 դրամ էր հատկացրել կազմակերպիչներին։ Ինձ թվում է կարելի է լրիվ հանգիստ 100 000 դրամի մեջ տեղավորվել։ Պլյուս զելյոնկայի փողնը։ Զելյոնկան անվճար էր բերել ֆանատներից մեկը։ Իրեւ աղմուկ բարձացավ նաև LGBT համայնքի շուրջ, որովհետև եթե ինչ-որ անհասկանալի բան է տեղի ունենում, ապա պետք է որ LGBT-ի մատը խառը լինի։ Ու սատանիստների։ Որոշ ակտիվիստներին մեղադրեցին գաղտնի LGBT փարթիներին մասնակցելու եւ հետո ուրանալու մեջ։ Ու այնպես պատահեց, որ պատգամավորներից մեկը, ում անունը չենք տա, որտեղ մենք շատ կուլտուրական մարդիկ ենք, ասաց, որ եթե նա մասնակցեր gay party, ապա միայն որպեսի վերևից ջուր լցնի գերի վրա։ Okay, դե եթե այդ օրը համել վարթավարը լինի, մենք եւս կմասնակցենք այդ պարտիին, որպեսի պատգամավորին ջուր հասցնենք, որ ինքը վերևից լցի։ Մենք միասին պետք է վերևից ջուր լցնենք այդ համայնքի վրա։ Իսկ այժմ պետք է մաքրել մետրոյի տարածքը սատանայից, որովհետև այնտեղ աուրան ինքը, չգիտեմ, սատանիզացված է, դե Լյուցիֆերի ների ոգին է այնտեղ։ Տեղի ունեցավ ինչ-որ մի պղծությունների, այլասերումների եւ սատանիզմի քարոզ, որին մասնակցում էին որոշ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Մարդիկ, ովքեր մեր հանրությանը խაფելով եկել հասել են այս պաշտոնին։ Լավ, վերադառնանք սատանային։ Ու խոնկը մի քիչ ավելի շատ վառ է, այդ չար հոգին դժվար է մաքրվում, անավանդ մետրոյից, որտեվ գետնի տակից է։ Բոլորդ եղեք լույսի կողմից։ Բոլորդ լույս վառեք այն տեղերում, որտեղ որ կաք։ Ոնց որ դեպի լուսավոր Հայաստան է տանում։ Իսկ այդ ընթացքում չար ոգիների վտանգը տարածվել էր արդեն ողջ երկրով մեկ։ Այդ պատճառով հակա սատանայական ծեսեր սկսեցին իրականացվել ոչ միայն մետրոյում։ Այո, վարչապետի առանձնատունն էլ մանրից միանում է լուսավոր կողմին։ Հուսով ենք մի օր էլ մեր ստուդիան կորշնեն, մերոնք էլ խավարից կազատվեն։ Եկեք, բայց մի քանի վարկյան էլ վայելենք երկու մշակութային բևեռների բախումը։ Ապա դուք էլ կուրաժին եք, թե չէ՞ Աղջիկ ջան, մի հատ հավաքի քեզ ստերից։ Կինը կարա կնոջը ամուսնանա, տղամարդը տղամարդու հետ ամուսնանա, կինը էշի հետ, ովի, ասենք չգիտեմ, կոկորդինոսի։ Մի խոսքով այդ պերֆորմանսը ոչ բոլորի սրտով էր։ Այո, դե բայց ինչպես ասում է ժողովուրդը, պերֆորմանս անողի ձեռնա քաղցր։ Ժողովուրդը կեղտոտ լեզու ունի, ուղղակի ես փոքր։ Պարզաջրել ապետ, պարզաջրել։ Դե ուրեմն դիտենք մեր մշտական ուրախ էջը։ Իսկ այդ ընթացքում նախագահը
Այո, Տաջիկիստանի նախագահի հետ էր հանդիպում Շուքուրջոն Զուխուրովի հետ։ Կողմերը պայմանավորվեցին մյուս տարվա առաջին երամսյակում ինչ որ մի հատ հավես բան անել։ Բայց առայժմ Շուքուր չեն անում այդ թեմայով Շուքուրջոնի հետ։ Դե լավելի։ Ինչ է պերֆորմանսի թեմայով էլ արտահայտող չկա։ Այժմ փող նախագահան էլ մի փոքր Շուքուր արեց այդ թեմայով։ Մեկին, չգիտեմ, կլկլոց է դուր գալիս, ինքը հետո այդ կլկլոց երկող երկչի հետ չի համարում դա թուրքական, չի համարում դա արաբական, այդ երկերը դնում է իր պատին, հա, եւ հետները նկարվում գրում է իմ ախպերս, դա նորմալ է։ Տնաս ում նկատի ունի։ Էսի բացառված չի, որ լավ է երկու մեր ընկերը, բայց ի պաշտպանություն տվել падգամավորի, չի կարծում այդ ֆրազան կարտասանի մեր փեվը, մի տարբերություն կա այստեղ։ Պատգամավորը չի բերում Թաթուլին մտցնում մետրո երկացնում այնտեղ։ Էն էլ բյուջեի հաշվին։ Այ եթե Թաթուլը երկեր մետրոյում, այդ կներ իրական սատանիզմ։ Իսկ այժմ բոլորիդ մաղթում ենք մնալ լույսի մեջ։ Այո, մանավանդ որ լուսավոր պերֆորմանսը ավելի շատ է։ Սիրված վարչապետ եւ սիրված բիզնեսմեն Սամվել Ալեքսանյանը նոր տեքստիլ արտադրություն են բացում, դրանց լուսավոր բան կա արդյոք այս աշխարհում։ Իհարկե ոչ, իհարկե ոչ, մնացեք մեզ հետ։ Գիտեք, խորհրդանում շարունակվում է Երուսաղեմը ու նոր իշխանությունները աշխատում են բազմաթիվ նոր օրենքների վրա, որոնք կլուծեն նախորդ ռեժիմից մնացած խնդիրները։ Այո, այդպիսի խորքային խնդիրներից էր գոլդ համարների խնդիրը կամ համարային հիմնահարցը, ինչպես նրան անվանում են վարորդները։ Բանալի է, որ այսքան ժամանակ փորձ համարներ սահմանակվում էին մենակ թվերով։ Հնարավոր է ունենալ, ասենք, 77WW777 համար, հուսով հիմա ինչ-որ կոնկրետ մարդու համար չի հնչում։ Չէ, չէ, օրինակ։ Այո, 5 հատ, 7 հատ, 7 հնարավոր է, բայց հնարավոր չէ գրել օրինակ վարորդի անունը, օրինակ Ռուստամչիկ կամ Վզգոջան կամ Կարամերսում։ Այդ սոսկալի բացը գալիս են լրացնելու օրենսդիրները։ Մի այսպիսի օրենսդրական նախաձեռնություն ունեմ եւ առաջարկ ունեմ, որ այսուհետ հնարավոր լինի բնական է թողնելով դա պետ ավտոտեսությանը այդ ընտրության իրավունքը, որ քաղաքացին կարողանա գնել պետ համարանիշ իր ցանկացած նիշերով։ Այսինքն հնարավոր է հնարավոր կլինի գնել, չգիտեմ, օրինակ դուխով։ Է, դե լավ, հիմա դա ինչ դարավ, համարը դուխով, գլխարկը, օծանելիքը, տետրը դուխով, հետո հաստատ դուխով ալնելու, հաստատ։ Ինչ որ բարից, ասենք դուխով բարից բաղկացած, ասենք դուխով գրած լինի համարը, դրանով վճարելով պետությանը եւ այդ գումարները կգնան մեր բյուջե, պետական բյուջե, կգնան ոստիկանության բյուջե, որը կօգտագործվի կրկին, չգիտեմ, արդեն կորոշի կառավարությունը, թե ուր է գնալու այդ գումարը։ Բա դե բայց շատ կանխատեսելի է, մեկ ադ։ Դե հա, դե բայց նաև կաշխատի, հրաշալի կաշխատի, որովհետև ֆիքստուլ քաղաքացիներ արդեն հասկացել են, որ գոլդ համարները ինչ որ 35000 դրամով, այդ էլ ռեալ ոչ մի պոնտ չի պարունակում, իսկ հիմա պետքա մի լեվել առաջ տանել այդ ամեն ինչը։ Մանավանդ որ վրացիները սավաղուց ունեն ու շատ թանկ են։ Այո, պետքա տարը $1000-ից ոչ պակաս, օրինակ վլե փոքրիկ վարկով կարելիա տեղավորվել սենց համարը, բայց արդեն Բենյամին դա պետքա կոնկրետ հիպոտեկ բացես։ Բայց մեկ ադուխովը շատ կանխատեսելի է։ Շատ կանխատեսելի է, բայց որպես համարանիշ, իսկ հեչ կանխատեսելի չի, երբ նայում ես վարչապետի այն չեն սпасումը համար 1 առանձնատնից։ Լավ ժամանցի տեղ է։ Երկրի թիվ 1 առանձնատունը, երկրի թիվ 1 նստարանները։ Լավ, համոզեցիր դուխով համարները լրիվ օքեյ է։ Իսկ բանա, դիմաց արդեն ամանորը արդեն ինչ որ ամանորի հետ կապված օրենք չունի Ալեն Սիմոնյանը։ Լիքը բան կարելի անել, արգել նոր տարվա սեղանի վարկերը, արգել հրավառությունները, արգել պասուց տոլման։ Հա, էլի։ Նրանք ուղղակի թափվում են, իսկ տան տուն տարված եղևնին նույնպես շփորտում են մի որոշ ժամանակ անց։ Ես օրենսդրական նախաձեռնությամբ եմ հանդես եկել, որպեսզի Հայաստանի Հանրապետության տարածքում արգելվի արմատից հատված եղևնու վաճառքը, եւ դա հնարավոր լինի վաճառել, այսինքն եթե քաղաքացին ուզենում ու ցանկություն ունի տան ունենալ
Երևանի։ Այսինքն ոնց, այնպես մնա այդ գորշոկի մեջ, հա՞։ Այո, եթե ուզում ես Երևանի իսկական լինի, միայն գորշոկի մեջ, ես որպես երկրորդ կարգի վեգանություն ունեցող անձնավորություն երկու ձեռքով կողմեմ։ Հետո չեն տանի շպրտի, լավ է, էլի պահպանվում է։ Բայց ի՞նչն է խանգարում քաղաքացին շպրտել Երևանին հենց իր գորշոկով։ Հասարակական կազմակերպություններ հնարավորություն ունենան այն տանել, տնկել, ինչ որ այգում կամ մարդիկ իրենց բակում տնկեն եւ այդ Երևանին շարունակի ապրել։ Հունվարին տնկեն։ Ինչի հունվարին, մինչև գարուն թող տանը պահեն, հետո կտնկեն։ 2-3 ամիս տանը տոնածար լինի, հա։ Հա, ամանորյա տրամադրությունը պահպանվում, կարող է այնքան հետը կապվեն, մինչև մյուս նոր տարի պահեն, ինչի՞ էս այդքան ատում նոր տարին դու։ Չեմ ատում, ուղղակի օրենքի ոնց որ հետը մանք, լավ, լավ, թող լինի, թող այտենց էլ օրենք լինի, վրան էլ կկպցնենք մի հատ նոր տարի պետ համարանիշ։ Կարևորը այն մեծ խնդիրներ արդեն լուծել ենք, մնում են այս մանր մուներն ենք հիմա շտկում։ Գազանցի տնօրենը հրաժարական տվեց, բայց բայց դու կարծես թե հրաժարականի այդ տեքստում որոշակի կասկածներ եք հնչեցրել, հա, որ ինչ-որ կազմակերպիչներ եք տեսնում, որ այդ շները մեր թափանցել են։ Կարա լինի, եւ դա ես չեմ որ պետք է հաստատեմ, մենք դիմել ենք պատգամավորներին, որպեսզի կարողանան իրենք հասկանալ։ Այո, կենգուրուի միս համտեսող շների առեղծվածը շարունակվում է։ Ո՞վ է շներին տրամադրել կենգուրուների դեմ։ Ինչու փարթամ ավստրալացի հսկաները չկարողացան դիմադրել նիհար-միհար թափառող շներին։ Եվ վերջապես ինչպես այս ամենը կարող էր տեղի ունենալ հեղափոխությունից հետո, երբ տիրում է սիրո եւ համերգության մթնոլորտ, իսկ կենգուրուների դեմքին վերջապես ժպիտ էր հայտնվել։ Վարշեցրած էին այդ շները, որովհետեւ որս անող շները վարշեցված էին, հնարավոր չէ, որ ուղղակի տան պահած սովորական շունը կարողանա, կամ դա դրի վայրի շունը անող շունը ուղղակի մեջ է, եւ գիտի որսի իրենց բնազները եւ ձևաչափը, թե ինչպես կարող է որսը ընդունել, չի բռնել, մեծ աստանդ է։ Ես ի՞նչ մութ պատմություն է։ Ախր ի՞նչն է մութ, այդ բաց վանդակում մի քանի անգամ տենց դեպ եղել է արդեն։ Գազանցում ցանկապատ նորմալ չկա ու այդ սաղ քաղաքը շների ոհմակներն են։ Հա, բայց դերջացված ոհմակներ։ Այդ ինձ ամեն անգամ նենց սփոփում են, որ 6-7 հոգով դուրս են գալիս, գիտեմ որ հաստատ չեն բռնաբարելի, միայն մաքսիմ կուտեն, բայց ոչ մի դոմփյուն։ Այդ հա, զուտ կգզեն։ Իսկ արդեն հեռանալու դիմում գրաստնորի դեմ անցեր կացվում ակցիա։ Բայց ինչի՞։ Դե համենայն դեպս ակցիա էր։ Պահանջում ենք, որ քաղաքապետարանը վերանայի բոլոր Ռուբեն Խաչատրյանի հետ կապ պայմանագրերը, բոլոր շինարարական այս ինչով տեղ կատարվելա, գումարները ոնց են ծախսվել, ուր են ծախսվել։ Պահանջում ենք, որ մեր թռչունները, որոնք գտնվում են բառադաչները, մոլուքավոր անգղները, որոնք գտնվում են Ռուբեն Խաչատրյանի սեփականության ներքո, այսօր մեր հետ վերադարձի անհապաղ, իրան շուտով դվադրման շրջանն լինելու, իրանք պետք է պարտադի հետ վերադարձի։ Մի ռուբե բառադաչ, այսինքն համ թռչուններին ա տարել այգուց, համ մորուքավոր տղամարդկանց։ Մի մորուքավոր մարդ, ավելի կոնկրետ Ալեքսանդր Ռադիոնովիչ Բարադաչ։ Ալեքսանդր Ռադիոնովիչ Բարադաչ, լավ, վերադառնանք Բողոդաչին, տեսնենք մենք կհասկանանք ու կներենք թե չէ։ Փոխանակում ա եղել։ Այդ կենթակ այդ թռչուններին փոխանակել են կրյաների հետ։ Թռչունները սեփականացվել են հիմնադրամի կողմից։ Հավանաբար Ռուբեն Խաչատրյանը թռչունների որպես բազմացուցիչ մեծ գրանտեր ա դրած։ Մի՛ ես ինչ խառը սխեմա ա նկարագրում, ուրեմն թանկարժեք թռչունին փոխել են իբր թե կրյայի հետ, որ հետո գրանտ ստանան, որ այդ թռչունին պահեն, հա, որպես բազմազավակ նորապսակ ընտանիք։ Ինչու շատ խառն է այս կենթանաբանական աշխարհը, ավելի թեթև բան չկա, օֆշոր կոռուպցիա։ Տես բաներ մեր երկրում էլ չկան, արդյունքում լիքը ժամանակ ունենք աշխատել, օրինակ այսպիսի օրենքների վրա։ Շատ կարևոր եւ անհրաժեշտ քայլ է, նախ եւ առաջ մենք կտնտեսենք, թե տնտեսվարողները կտնտեսեն, թե հասարակ քաղաքացիները կտնտեսեն, մենք կօգտագործենք լույսային օրը եւ չենք վատնի, չենք օգտագործի հոսանք։ Ոնց էլի։ Այո, որտեւ ժամանակը մեր դեմ է աշխատում, 2 տարի արդեն չենք փոխել ժամանակը։ Հենց այդ է, դրանից առաջ հետո մի անգամ փոխեցինք, որովհետեւ դրա նախորդ փոխածից գոհ չենք, ու հետո փոխել ենք միջև այդ մի անգամ։ Այդ նախկին ռեժիմի ժամանակներ, հիմա մի հատ ենք փոխում։ Սիրելի անցյալ, ներկա եւ հատկապես ապագա կառավարություններ, մեզ մի տեսակ լրիվ մեկա կլինի ամառ ձմեռային ժամերի փոխություն, չի լինի, ոնց ուզում եք արեք, դուք մեկա միշտ փաստեր եք գտնում, որ այն մեկը շատ խնայող է, հետո փաստեր եք գտնում, որ այն մյուսն ավելի շատ։ Մեզ մենակ մի բան ա պետք, կողմնորոշվեք, ոնց ասեք, տենց կհարմարվեք, մենակ կողմնորոշվեք, էլի։
ու դե մնացեք մեզ հետ։ Իսկ Arm Comedy-ն այսօր այսքանն էր, վերջում դիտեք։ Հələ հոփ հոփ հոփ, մեր սուրենց հարսանիքն է մոտենում, նվեր ընտրել ես։ Իհարկե, բոմբ նվեր եմ բերում։ Պատրաստ ես Blender։ Լուրջ Blender։ Գիտես քանի հոգի է պատրաստում սուրենց Blender նվիրել հարսանիքին։ Քանի։ 5 Էդգարենք, Հրաչենք, Դավոենք, Լովենք ու Լուսաօքի Ալիկը։ Լուսաօքի Ալիկն էլ իր վերջի ցանկություններ։ Ինչևէ, եթե ուզում ես նորապսակներին նվիրել պետական բան, ա ոչ թե 6-րդ Blender-ը, քաշի WeShop հավելվածը, սուրոն ու մանեն ընդեղ ցուցակեն սարքել բոլոր այն բաների, որոնց իսկապես պետք են։ Ընտրում ես գրպանից հարմար ինչ-որ բան, առնում ես, իսկ եթե թանկ բան ա, մի քանի հոգով է գցում առնում։ Շատ լավ բան ա, քաշեցի։ Իսկ կարող ա Blender օրինան իրանց ցուցակում։ Իրանք Blender ունեն։ Ուայդ WeShop-ը քաշի, կամ մտի WeShop.am, շուտով ծնունդս ա, ծնունդիս նոր iPhone եմ ուզում, 10 հոգով որ գցվեք, այդքան թանկ չի գա։ Օկեյ, իսկ հիմա կարող ենք դիտել վիդեո բոցը։ Այ հիմա կարող ենք դիտել վիդեո բոցը։ Իրականում ես մտածում եմ, որ եթե Չէ, ես այդտեն չմտածում։ Ա ինչ ես կարծում պերֆորմանսների մասին նրա, այ որպես ինչ ես։ Ես հիմա պերֆորմանս։ Հիմա պերֆորմանս է, պերֆորմանս։ Իսկ բյուջեից փող ստացել ես ցավոք զրտի, չէ՞, բայց խորաթափանց հայացք է կոչվում, ես ոնց որ ռենգ։ Կոնը տենց լավ էկոնոմ կլաս պերֆորմանս է ոնց որ, հա։ Կարամ, չէ՞, մի քիչ փող կպցնեմ սրան։ Օկեյ, խոնկը բերեք միած։ You know where that shark bites with his teeth, dear. Scarlet billows start to spread. Fancy gloves though. Where's all of my kid, the baby? So there's never